Tad du kell nešen, cik var strānav, jeva spēt, kies bābēk? Anis Samsonjan. Շնորհակալություն։ Պարոն Բադասյան, մենք անցած տարի քննարկել ենք դատական օրենսգրքի բարեփոխումների մի մեծ փաթեթ։ 1000 անգամ քննարկել ենք, թե ինչպես իրականացնել այդ բարեփոխումները, 1000 ու ձևու միջոց ենք առաջարկել, բայց դուք շարունակում եք զբաղվել դատական բարեփոխումների կարկատաններով։ Ուզում հասկանալ, մենք երկար ենք շարունակելու այսպես արտահերտ նիստեր գումարելով կամ հերթական նստաշրջաններում հատվածական փոփոխություններ բերել և մեր օրակարգը լցնել այդպիսի կարկատաններով։ Տիկին Սամսոնյան, ձեր գնահատականների հետ բնականաբար համաձայն չեմ, որովհետև կա դատական իրավական բարեփոխումների ռազմավարություն, կա գործողությունների ծրագիր, մեր բոլոր գործողությունները բխում են այդ ռազմավարության տրամաբանությունից և նշված գործողությունների ծրագրից։ Մենք ասել ենք, որ դատական համակարգում բացի բարևարկության ստուգման մեխանիզմները խնդիրը նաև դատական համակարգի ծանրաբեռնվածությունը, մեծ խնդիր ունենք հանրային վստահությունը բարձրացնել դատական համակարգի նկատմամբ, և այնտեղ նախանշված է բոլոր գործողությունները, որը մենք անելու ենք, այսինքն սա անակնկալ չի, որևէ մեկի համար բացահայտում չի։ Իսկ եթե դուք ունեք այլ մոդել, ավելի կոնցեպտուալ, ես ձեզ առաջարկում եմ օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գալ և ներկայացնել այդ մոդելը, որ կարկատաններով չլինի, միանգամից կոնցեպտուալ բոլոր հարցերը լուծեք, կարծում եմ հանրությունը մեծ աջակցություն կցուցաբերի ձեզ և շատ շնորհակալ կլինի, եթե դուք այդպիսի լուծում ունեք։ Արձագան։ Պարոն Բադասյան, եթե այս բարեփոխումները և այս նախագիծը կամ բոլոր բերվող նախագծերը բխեին ձեր ռազմավարության գործողություններից, ապա ես կարծում եմ ռազմավարության գործողությունները ենթադրում եմ, որ այդ բարեփոխումները պիտի լինեն ավարտում և համակարգված, բայց մեզ մոտ դա այդպես չէ, մենք անընդհատ զբաղվում ենք ինչ-որ բաներ փոփոխելով և ինձ մոտ տպավորություն է, որ այդ գործողությունները բխում են ոչ թե ռազմավարությունից, այլ այդ գործողությունները բխում են օրինակ երկրում տեղի ունեցող քաղաքական գործընթացներից, տպավորությունն է այդպիսին։ Տիկին Շամսոնյան, մենք երբ որ ներկայացնեմ նախագիծը, ես շատ բաց կներկայացնեմ նախագծի ընդունման նպատակները, այնտեղ որևէ գաղտնիք չկա, բայց ռազմավարությունը մինչև 23 թվականն է, այսինքն կարող ենք ուղղակի բացել ռազմավարության տեքստը և տեսնել, մենք այդ ռազմավարությամբ նախանշել ենք, որ դատաների ձանրաբեռնվածության հարցին պետք է անդրադառնանք, թե ոչ, ու պատասխանը պարզ կլինի։ Շնորհակալություն։ Ավարտվեցին հարցերը։